Այս դիրքով է իր աստեղային ժամին սպասում Kung Fu-ի 28-ամյա վարպետը։ Երբ Հոլիվուդի Ձանգեն Յանգ Հուին վայր կդնի Գերանն ու մարտաֆիլմերում կցուցադրի իր արդեն 21 տարվա վարպետությունը։ Հուսով եմ մի օր կհանդիպեմ մի հայտնի ռեժիսորի, ով ինձ դեր կտա, դա իմ ամենամեծ երազանքն է, ես ուզում եմ Kung Fu-ի աստղ դառնալ։ 7 տարեկանից մարզվում է Յանգը, ասում է ամեն օր փորձում է գերազանցել նախորդ օրվա արդյունքը։ Գիտի, որ մարտարվեստում, ինչպես կյանքում, լավագույն ուսուցիչը փորձն է։ Փոքր ժամանակ նիհար և թույլ էի, ուզում էի դառնալ ուժեղ և դիմացկուն ու սկսեցի Kung Fu-ով զբաղվել իմ բակում։ Հիշում է դեռ 7 տարեկանում, երբ միայն թեթև հնարքներ էր փորձում, գիտեր, Kung Fu-ում ամենակարևորը ճարպկությունն է, վազում էր, զարգացնում հավասարակշռությունը, բակի քարերը նետում։ Հիմա քարերը Յանգի ձեռքին չեն դիմանում։ Ես սիրում եմ նպատակներ դնել իմ առջև, երբ վնասվածքներ ստացա, գիտեի, որ դրանք անխուսափելի են, դա ինձ փորձ տվեց և օգնեց աճել, հիմա ոչ մի բանից չեմ վախենում։ Իր սիրողական մարզահրապարակում ոչ մի մարզագույք չկա, Յանգը վստահ է, բնությունն է մարտարվեստի լավագույն ընկերը։ Ալբերտ Սերոբյան, Հայլուր։